Դու եւ Դավիթը ամուսնալուծվել եք, թեպետ տարիներ շարունակ եղել եք շոու-բիզնեսի ամենագեղեցիկ զույգերից մեկը։ Ես էլ երբեք չեմ պատկերացրել, որ կարա նման բան լինի։ Սա շատ դժվար էտապ է, որ երբեք ոչ մեկին չես ցանկանա, հատկապես երբ որ երեխա կա։ Բայց հանուն երեխայի շատ անգամներ ա եղել, երբ որ դու փորձել ես չնկատես դա։ Ամեն մարդ չի, որ կարողանում է հաջողությանը դիմակայել, հա, մարդիկ կան, որ փոխվում են։ Կանայք շատ ավելի մեծ բարդությամբ գալիս են որևէ որոշման, ճանապարհը անցնում են մինչև որոշում կայացնելը։ Նման որոշում կայացնելը շատ-շատ բարդ է հայկական ավանդական ընտանիքներում, քանի որ դու պատասխանատու ես ծնողիդ առաջ, դու պատասխանատու ես երեխայիդ առաջ։ Պատկերացնում եք, ինչքան ինքդ քո վրայով անցնում ես, որպեսզի վերջնակետը դնես։ Բայց եթե դա լինում է, ուրեմն լինում են լուրջ պատճառներ։ Խզվել են բոլոր կապերը, բիզնես կիսելու մասին ընդհանրապես ոչ մի թեմա էլ չի եղել, որովհետև մենք ավելի մեծ բան ենք կորցրել։ Դու քո իրականությունը փորձում ես լցնել ծաղիկներով, կենդանիներով, միշտ ժպտացող մարդու կյանքում ինչքան դժվար փուլեր են եղել, որ ասում է, եթե շունիկները չլինեին, ես կգժվեի։ Դու երբեմն քո իրականությունից փախչելու կարիք ես ունենում, որի սփոփանքը գտնում ես կենդանիների, մարդկանցից հեռու լինելու մեջ։ Եղել են պահեր, որ իմ ցավը ես միայն իմ շնիկներին եմ պատմել։ Ես շան նման ինքս իմ վերքերը լպստելով ոտքի եմ կանգնում։ Այն, ինչին ես ձգտում եմ, օրինակ բնությանը, կենդանիներին, այդ ես եմ։ Ես չեմ ուզում ոչ մի բան փոխեմ հիմա։ Ես Աստծուց ընդունում եմ ամեն բան, ինչը որ ինքը տալիս է։ Ամեն բան կարող եմ հաղթարել, միայն թե մարդկային կորուստ չլինի։ Կյանքի տարբեր էտապներում, ուզես թե չուզես, դու պարտավոր ես ուժեղ լինել։ Քեզ հավաքես, այդ ուժը երևի վերուստ է գալիս։ Չէ՞ որ այդ ամենը փոխանցվում է երեխային։ Համացանցում լայն տարածում է գտել տարիներ առաջ «Հայ սուպերսթարին» քո մասնակցությամբ հոլովակը։ Ես չեմ կարող նայեմ այդ հոլովակները։ Վերապրում եմ այդ էմոցիաները։ Սիրում եմ այդ ընթացքը, որովհետև դա շատ կարևոր ընթացք էր իմ կյանքի։ Ես նույնիսկ զարմանում եմ, որ ասում են, այս աղջիկը շատ սիրուն էր կամ չգիտեմ։ Գիտեք ինչն էր խնդիրը, չափից շատ էր շպարը այն ժամանակ։ Չեմ հավանում, շատ-շատ այս ամենը։ Այս լուքը շատ-շատ սիրում եմ։ Հաղորդման գործընկերներն են Seven Stars Spa կենտրոնը, Implantum ստոմատոլոգիական և կոսմետոլոգիական կլինիկան, Ital Solar ընկերությունը։